Առաջինը, կառավարությունը այսօր ընդունեց մի կարևոր նախագիծ, որը վերաբերում է գյուղատնտեսական լիզինգին, մասնավորապես լիզինգի ծրագրով մենք ունենք բազմաթիվ ֆերմերային տնտեսություններ, խոշոր տնտեսություններ, հատկապես ինստիտուցիոնալ, որոնք վաղուց չէին կարողանում ցավոք սրտի օգտվել մեր ծրագրից, որովհետև ծրագիրը ուներ սահմանաչափ 250 միլիոն դրամից ավել գյուղտեխնիկա գնելուց հետո արդեն տոկոսները չէր փոխհատուցվում։ Մենք այսօր այդ շեմը բարձրացրինք 50 միլիոն, 500 միլիոն դրամի, եւ սա նաեւ շատ լավ առիթ է մեր տնտեսվարողներին ցույց տալու, եւս մեկ անգամ հիշեցնելու, որ այդպիսի ծրագիր ունենք։ Օրինակ, մեր գյուղաբնակ քաղաքացիներին կարող եմ տեղեկացնել, որ 6,4 միլիոն դրամից սկսած տրակտորներ գոյություն ունեն, եւ իրենք ընդամենը պետք է վճարեն այդ 6,4 միլիոնի 20% կանխավճարը, 1 միլիոն 280 հազար դրամը, եւ մնացածը, եթե սահմանամերձ վայրերում են իրենք ապրում, ապա 5 տարվա ընթացքում, այսպես ասած, մաս-մաս պետք է վճարեն, բոլոր տոկոսները պետությունը իրենց տեղ կվճարի, իսկ ոչ սահմանամերձում 14 տոկոսային կետից 12-ն է պետությունը վճարում, ընդամենը 2 տոկոսային կետ, որը մի քանի հազար դրամից մինչև մի քանի տասնյակ հազար դրամ է կազմում ընդամենը, հետևաբար շատ շատ մատչելի հնարավորություն է եւ լավ առիթ է, ես կուզեմ դրա մասին բարձրաձայնենք։ Երկրորդը, ուզում եմ խոսել բնության աղետի մասին, կարկուտի մասին, որը մեր գյուղացիներին բնականաբար շատ մտահոգում է, շատ մեծ վնասներ է տվել մեր գյուղատնտեսությանը, մասնավորապես Արարատի, Արմավիրի, Արագածոտնի եւ այլ մարզերում եղել են կարկուտներ տարբեր տեղերում։ Առաջիկայում շաբաթ օրը ես նախորդիվ եղել եմ Արարատի մարզում, շաբաթ օրը ամբողջ օրը պլանավորված է, որ կլինեմ Արագածոտնի մարզում, մյուս բոլոր տեղերում։ Հիմա մեր աշխատանքային խմբերը մարզպետարանների, համայնքների, նախարարության հետ ակտիվորեն աշխատանքի մեջ են վնասների գույքագրման համար, որից հետո արդեն համապատասխան որոշումներ կընդունվեն, կհասկանանք ինչպես կարող ենք, ուրեմն փորձենք, որպեսզի աջակցենք մեր քաղաքացիներին, որպեսզի մեր գյուղատնտեսության կայուն զարգացման տեմպը չվնասենք։ Սա երկրորդ նորությունը, եւ երրորդ նորությունը դեռ կա, շատ լավ, դե, ասում եմ, հաշվարկներ կան, բայց տեղ ա եղել, որ օրինակ գյուղ կա, երեք ա եկել կարկուտը, ո՞նց չէ։ Ասենք, օրինակ, մի մարզում, մի գյուղում երեք եղել է, ընդ որում գյուղի մի մասում, ասենք, այսինքն դա ինքը ցավոք սրտի բնական աղետ է, որը ինքը դինամիկայի մեջ է։ Հակակարկտային կայանները չեն Հակակարկտային կայանները աշխատում են, բայց հակակարկտային կայանների արդյունավետության մասով պետք է նշել, որ հետևյալ իրավիճակ կա։ Կան ամպեր, հենց գիտականորեն ապացուցված է, որոնց այդ թնդանոթային համակարգերը իրենց արդյունավետությունը 100% չէ։ Այսինքն կան ամպեր, որոնց դեպքում 100%-անոց է ու բազմաթիվ դեպքեր ա լինում, որ իրանք փրկում են իրավիճակը, մենք դրանց մասին չգիտենք, չենք խոսում, շատ լավ։ Այո, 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 կրակել են, ես չեմ հանդիպել, բացի Արարատի մարզի մեկ բնակավայրից, որտեղ մասնագետների կարծիքով, պատասխանատուների ներկայացմամբ, այսպես ասած, շատ ուժեղ անձրևային հոսք է սկզբում եղել, որի արդյունքում պրոբլեմ է առաջացել սարքի հետ, եւ սարքը ըստ էության չի աշխատել։ Մեկ թե երկու գյուղում եղել է այդպիսի բան, Արարատի մարզում իմ այցելության ժամանակ պարզեցինք, բայց դրա փոխարեն, օրինակ, կողքի 63, ուրեմն, համակարգերը ամբողջությամբ աշխատել էին, այսինքն այդ մեծ հաշվով նման բաներ կարող են լինել, բայց դրանք փոքր են։ Հիմա տեսեք, արդիականացման մասով դրանք համակարգեր են, որոնք որ ես արդեն նշեցի, ունեն որոշակի սահմանափակ օգտակարություն։ Ավելի արդիական համակարգեր կան, դա այդպես ասած այդ հրթիռային համակարգերն են, որոնք որ ավելի արդյունավետ են ու ակնհայտորեն արդյունավետ են, բայց մեր երկրի աշխարհագրական դիրքի եւ աշխարհաքաղաքական որոշակի առանձնահատկություններով ելնելով, այս պահին դա կիրառելը անհնար է։ Բայց չունենք, չէ՞, մենք։ Եթե անգամ ունենայինք, դա անհնար է կիրառել, որովհետեւ դրանք հրթիռներ են, որոնք որ իրենց տեսքով ու որևէ առանձնահատկությամբ բացի մարտագլխիկը, եթե նայենք, ոչ մի բանով չեն տարբերվում մնացած մեծ հրթիռներից, եւ դա օգտագործելու համար նախ պետքա դու ունենաս համաձայնագրեր քո բոլոր հարևան երկրների հետ, որ եթե հանկարծ ինչ-որ բան տեղի ունենա, բնականաբար, այսինքն դա այդպիսի բարձ ընթացակարգերով է անցնում, իսկ մենք գիտենք ինչպիսի աշխարհաքաղաքական իրավիճակում ենք, եւ այս պահին դրա մասին խոսելը, կարծում եմ, ժամանակավրեպ է։ Մենք ինչ լուծում ենք առաջարկում մեր քաղաքացիներին այս ընթացքում, եւս մեկ լուծում ենք առաջարկել, եւս մեկ լավ որոշում ենք առաջարկել, դա այն է, որ հակակարկտային ցանցերը նախկինում միայն սահմանափակ համայնքներում էր պետությունը սուբսիդավորում, այսուհետ նաև հանրապետության բոլոր համայնքներում հակակարկտային ցանցի դեպքում 50%-ը պետությունը սուբսիդավորել է, այսինքն ծախսի 50%-ը պետությունը վերցնում է իր վրա։ Սա իհարկե էլի հասկանում ենք, որ ոչ բոլոր դեպքերում է կիրառելի, օրինակ բարձր ծիրանենու դեպքում կիրառելի չի, ոչ ավանդական, բայց ասենք նույնիսկ ոչ ավանդական դեղցենու կամ խաղողի կամ բալի կամ սալորի դեպքում ինքը կիրառելի է, որովհետև իրենք այդպես է, շատ չեն բարձրանում։ Սա էր երկրորդ հարցը, եւ երրորդը, որին ուզում եմ անդրադառնամ, դա շատ հայտնի, էլի բոլորի շատ հայտնի կոնյակի, սպիրտի արտահանման հետ կապված խնդիրներն են։ Այստեղ մենք Ակցիայից հետո ինձ ասացին, ներողություն, որ որոշակիորեն խնդիրը լուծվել է, թողել են որոշ մեքենաներ։ Այո, որոշ մեքենաներ թողնվել են, բայց ցավոք սրտի պետք է արձանագրենք, որ խնդիրը լուծված չէ, որովհետև խնդիրի լուծում դա նշանակում է ինստիտուցիոնալ, նախ հասկանանք, թե ինչն է պատճառը, այս պահի դրությամբ դեռևս Նախորդ շաբաթ ասացիք, որ հանդիպել եք, բանակցել եք ձեր Շատ լավ։ գործընկերների հետ, լուծել եք խնդիրը, հիմա Չէ, չէ, ես ասել եմ, հանդիպել եմ, բանակցել եմ, խնդիրը դեռևս լուծված չէ։ Ես ազգային ժողովում այնքանով, ինչքանով որ ասացի, էլի մի քանի մեքենա այս պարագայում էր, բայց մենք շարունակում ենք խնդիրը ոչ ամբողջական մնալ լուծված։ Եւ այստեղ անկեղծ պիտի լինեմ, պատճառները մեզ համար անհասկանալի են, եւ փորձում ենք բոլոր մակարդակներում խնդրին լուծում գտնել, եւ ուզում եմ նշել, որ առաջիկա օրերին ունենք նախնական պայմանավորվածություն, թերևս նորից կայցել, ես այս անգամ կայցելեմ Վրաստանի Հանրապետություն եւս մեկ անգամ հարցերը արդեն տեղում լուծելու, հասկանալու համար։ Պապա, ներողություն, մի բան ճշտեմ։ Նախ ասում դժգոհում են, ասում են կառավարությունը անզոր է, չի կարողանում լուծել, գուցե ունակություն չունի կամ գործիքակազմ չունի կամ չի կարողանում հարաբերվել մեր հարևան եւ բարեկամ վրացիների հետ։ Երկրորդ, վարկած կա նաեւ այս ֆոնին, որ հնարավոր է կառավարությունը, այսինքն նախարարությունը ինքն է նաեւ ուղղորդել կամ համաձայնեցված եղել այդ օրվա ակցիան, որովհետեւ դուք չեք կարողացել լուծել, այդ կոնյակագործներին դրդել եք կամ համոզել եք, որ իրենք դուրս գան Վրաստանի դեսպանատան դիմաց միտինգ անեն, որ գուցե այդպիսով սա տեղից շարժվի։ Երկրորդ հարցի, երկու հարցերի պատասխանն էլ ոչ է։ Պարոն Պապոյան, երեկ ասել էիք, գրառում էիք արել ԱԺ-ում մի պիժոն գյադա, ում ալբանացի հայրը Ղարաբաղից Հայաստան է եկել, երեք չափ մեծ փաթիլներով, քոլկոտած սվիտերով, ու 10 տարում դարձել միլիարդատեր։ Դուք Ռոբերտ Քոչարյանին հենց այդ նկարագրած իրավիճակով տեսել եք։ Ես եւս մեկ անգամ կարող եմ կարդալ, եթե դա այդքան հաճելի է, որպեսզի ես կարդամ, եւս մեկ անգամ կարող եմ կարդալ իմ գրառումը։ Այսօր ազգային ժողովում մի պիժոն գյադա, ում ալբանացի հայրը Ղարաբաղից Հայաստան է եկել երեք չափ մեծ փաթիլներով, քոլքոտած սվիտերով ու 10 տարում դարձել է միլիարդատեր, իմ ջանոց միլիարդատերն էլ արդեն ապացուցվեց այդ կես ժամանոց ցանկով, որ հրապարակվում է, հրապարակվում ու չի ավարտվում։ Հայհոյանք է հնչեցել, գիտեք, ազգային ժողովում լկտի հայհոյանք, որը շատ ուրեմն անթույլատրելի է եւ որի մասին իսկ ընդհանրապես դուք չեք խոսում, չգիտեմ ինչու, բայց սա էլ պետք է արձանագրեմ։ Արսեն Թորոսյանն էլ է հնչեցել, իրեն էլ ասել պիժոն գյադա։ Արթուր Հովհաննիսյանը, Ես Վահան Ալեքսանյանը սպառնացել է։ Ուրեմն ես երեկ մեկ հայհոյանք եմ լսել։ Ես երեկ ազգային ժողովից մեկ հայհոյանք եմ լսել եւ այդ հայհոյանքն է եղել։ Իսկ մենք լսել ենք ամբիոնից Արսեն Թորոսյանի կողմից։ Ես այդտեղ հայհոյանք չտեսա, բայց այնտեղ կար հայհոյանք շատ Այդ որ կոնկրետ։ շարունակությունը բառերը չի ասում, ուրեմն հայհոյանք չի, ենթատեքստ այդպես չէ։ Ես ասում եմ, ես այնտեղ շատ կոնկրետ հայհոյանք կար, այդտեղ հայհոյանք։ Դուք երբևէ Ռոբերտ Քոչարյանին որ դեմքով դեմ հանդիման հանդիպեք թե հիմա կամ նախկինում, կամ Լևոն Քոչարյանի նախկինում, մինչև ձեր իշխանություն գալը, դուք կկարողանաք ուղիղ նրանց աչքերին նայել ու ասել, որ դուք ալբանացի եք, պիժոն գյադա եք, չգիտեմ ինչ եք, դուրս կշոփոթեմ։ Ես ուրեմն ես բոլոր այն մարդկանց, որոնք Հայաստանում 10 տարի իշխանության են եղել, ընդամենը պաշտոնյա են եղել եւ մինչեւ այդ ոչինչ չեն ունեցել, բացի մի զույգ ծակ կոշիկներից, ու հետո դարձել են միլիարդատեր, բոլորին ասել եմ, կասեմ, ասում եմ ու կասեմ։ Իրենց իշխանության օրոք Ուրեմն ասել եմ, կասեմ ու ասում եմ։ Նորից եմ ասում, նորից եմ ասում, ցանկացած մեկը, ով իրանից ոչինչ չի ներկայացնում, պետական պաշտոնյա է ու պետական պաշտոնյան լինելուց հետո դառնում է միլիարդատեր, այդ մարդը շատ ավելի վատ գնահատականի է արժանի, շատ ավելի վատ, քան ես այդ գնահատականը տվել եմ։ Կներեք էլի, կներեք էլի, հիմա դուք եկել եք, հիմա դուք եկել եք այստեղ, հիմա դուք եկել եք այստեղ, մի վայրկյան, եկել եք այստեղ։ Մի մարդ, որոշ մարդկանց եք, որոշ մարդկանց եք պաշտպանում, ով ոչինչ չունենալով, ով ոչինչ չունենալով, մի վայրկյան, ոչինչ չունենալ, մի մարդ, կա մարդ, ով ոչինչ չի ունեցել։ Եկել 10 տարի նախագահ աշխատել, նախագահի 200 քանի հազար դրամ աշխատավարձ է ստացել։ Ես էլ ոչինչ չունեմ։ Ես ինչ ես ոչինչ չունեմ եւ ոչինչ չեմ ունեցել։ Այս մարդիկ ոչինչ չեն ունեցել։ Հիմա ունեն մի հատ գույքերի ցանկ ու միլիարդավոր դրամների ու եսի ինչերի ցանկ, որ սենց կարդում ես։ Հիմա սենց կարդում են ժամերով։ Հիմա եկել եք այդ մարդկանց եք պաշտպանում։ Ես այդ մարդկանց չեմ պաշտպանել, դա ձեր գործն է։ Ձեր դիմացին մարդիկ են, որոնք Փոխանակ հիմա արդեն շղթաներ ունեն էլիտա։ Ուրեմն, ժողովուրդ ջան, մի իրավիճակ է, երբ որ մարդը վարձով էր ապրում, ունի մի հատ տուն, մի իրավիճակ է, երբ որ մարդը վարձով էր ապրում, ունի, չգիտեմ, մի մեծ, մի քանի կազմակերպություններում մեծ մասնաբաժիններ, մի 10-15 հատ անշարժ գույք, մեկի գինը 4 միլիարդ դրամ, մեկինը 2 միլիարդ դրամ, մեկինը այսքան եւ այլն, մեկ եւ հետն էլ ասենք բանկային հաշիվ, որտեղ օրինակ մի քանի տասնյակ միլիարդ դրամ փող կա։ Ես ասում եմ, դա եթե դուք դա պաշտպանում եք, դա ձեր գործն է։ Ես դա դատապարտում եմ, որովհետեւ այդ միլիարդները այս մարդկանցից գողացած գումարներ են։ Պարզ է դա ձեզ։ Շատ լավ։ Հետևաբար, ուրեմն Արցախյան պատերազմից անցած լինելը ոչ մեկի համար արդարացում չի, որ ինքը լինի գող, կոռումպացված մարդ ու պետությունից է։ Ուրեմն ես ասում եմ, դա որևէ մեկին ինդուլգենցիա չի տալիս, ինդուլգենցիա չի տալիս 200,000, 250,000 դրամ աշխատավարձով ունենալ, ասենք, 20 միլիարդ դրամի բանկային հաշիվ։ Հասկանալի է սա պարզ։ Մենք լրիվ ուրիշ բան ենք։ Ես ասում եմ այն, ինչ ես ասում եմ այն, ինչ որ ասեցի։ Իսկ սա արդեն փաստը գրված է, դատախազությունը դրա մասին հրապարակում է արել։ Եթե որևէ մեկը, եթե որևէ մեկը, եթե որևէ մեկը դրա հետ կապված պրոբլեմ ունի, թող գնա դատախազությունում հակառակը ապացուցի։ Պարզ է, իսկ ապօրինի գույքի մասին օրենքը մտել է ուժի մեջ եւ ավելորդ ջղաձգումները որևէ մեկին, այդ թվում նաև այդ ընտանիքի անդամներին չեն փրկելու։ Շնորհակալություն։